Ich höre es immer mehr klar. Man hat so wie... Ինքն պայմանագրային զինծառայող էր, ինքն էր մեր կերակրողն ինքն, ինքն էր աշխատող ձեռմենակ, հիմա ոչ աշխատող ունենք, ոչ էլ պայմաններ ունենք, այդ ձեր տված կողով պիտի ապրենք, շատացնենք. Առանց իմանալու եղավ, որ երեխու ծնունդին կովը նվեր եղավ. Հա, այդպիսի մի, որ ասում Աստված մի տուրբագում ա, մեկն բացում ա ձեր նման, լավ մարդկանց, շնորհիր մայրամդը. Քանի տարեկան 30? Այսօր 30-ը լրանում ա, թեն 3 տարին ա, որ մահաց, ապրիլին 3 տարի կլինի. Ապրիլին դիրքեր բարձրանալ։ Քառորյա պատերազմի ժամը։ Այ ապրես։ Այդ ժամանակ նա մահաց է։ Ես մի տղես հիմա իր կաթներով, ցեփերով ավակա, պիտի խամենք, եթե չեն կարա։ Հիվանդանոցի պարկեր, կես մուծել են, կես հրեն են, սա չեն տրել, կես։ Այդպես չգիտեմ։ Հազիվ ձերը ձերին ասնում ենք։ Ուրեմն շնորհակալությունը եմ ուզում հայտնել Վարդան Փիլավճանին իր օգնելու համար մեր այս ընտանիքին։ Իրոք մենք կարիք ունենք այդ օգնության, դրանով մենք էլի որից է հարցկրուց են, էլի վառելիք է հասնա, էլի դաթարա, էլի որդ կունենանք, երևի բազմանա, տենց մի արդյունքի կասնենք, էլի շատ ձոր շնորհակալ ենք։ Սիրով պահում ենք, նես չի որ հարցկանում ենք, սիրով պահում ենք, սիրում ենք։ Անասունի հետ սերուն ենք, ունեցել ենք շուտ վախտին, մի որ ես դեպքերը բադավ մեր հետ։ Ինչ դեպքեր։ Վթար տեղ ունեցավ, տղաս մեզ տղաս մահացելա, ծառայով էր ավտոլ տարից մահացավ, մյուս տղաս երի կոտորասներով ինվալիդա, տենց էլի շատ ների վիճակում։ Աշխատանք չունենք, շատ կարիքավոր ենք, շնորհակալ ենք ձեր նման աջակցող, ասու տված ձեր օգնությունից, ձեր նման մարդիկ շատ լինեն, մեզ նմաններին օգնեն, շատ կարիք ունենք ձեր օգնությունը։ Ես էլ անասուննա, ես էլ իրա պայմաններին, պայմաններում ենք, պայմ ամեն ինչ նորմալ ա, շատ գոհ շնորհակալ ենք։